Բարև բոլորին։ Գույքահարկի վճարումների թեման կարծես բոլոր ժամանակներում էլ իր մեջ խրթին հարցեր է ներառել։ Խնդիրներ ծագեցին նաև ետպատերազմյան ժամանակահատվածում, մասնավորապես այն առումով, որ Ստեփանակերտի քաղաքապետարանը հստակ ժամկետ էր սահմանել, մինչև 2020 թվականի դեկտեմբերի 1-ը պարտավոր էինք մարել գույքահարկը։ Հակառակ դեպքում տույժ ու տուգանքի կենթարկվենք։ Քաղաքացիներն այս առումով վրդովմունք ունեն։ Ուզեցի ես իմ ընտանիքին եղած այդ պարտքերը, ինչքան որ կա այդ գույքահարկի մասով, և երևում այնտեղ ինչ-որ թվեր, որ դուրս տուգանքներ է եկել, ու ճիշտն ասած այս պայմանները մի քիչ սխալ եմ համարում, բայց ես չեմ էլ մեղադրում, մեղադրան կսնակեն նաև, որ ասինքն սխալ նաև, որ չեն ուղղել այդ ծրագրերում, ասինքն այդ փոփոխությունները չկատարված, ամեն տարի մինչև դեկտեմբերի 1-ն էինք ուծում այդ գումարները, և դեկտեմբերի 1-ից սկսում է դուրս տուգանք, ասինքն երևի տա ծրագիրը չի փոխվել, և դրա համար ես դուրս տուգանքները շարունակում են գալ։ Ինձ թվում ա դա ճիշտ կլինի, որ մի քիչ փոփոխություն կատարեն, գոնե այս տարի չլինեն դուրս տուգանքները, որովհետև մարդիկ չեն կողմ որոշում, հրա չգիտեն էլ, որ պիտի այդ հարկերը մուծեն, քանի որ այդ հատվածում այդ պատերազմական ժամանակաշրջան ա եղել և հնարավորություն չի եղել։ Համաձայն Արցախի Հանրապետության օրենսդրությամբ, մասնավորապես գույքահարկի մասին օրենքով, սահմանվում է գույքահարկի ժամկետը մինչև դեկտեմբերի 1-ը ներառյալ տվյալ տարվա համար վճարումը։ Դրանցից հետո հարկերի մասին օրենսդրությամբ հաշվարկում են համապատասխան տույժեր։ Նույն հարկերի մասին օրենքով տույժերը հաշվարկում են նաև հողի հարկի մասով։ Ուրեմն, եթե սահմանված ժամկետներից ուշացումներ են տեղի ունենում, ապա հաշվարկվում է գույքահարկի և հողահարկի տույժեր։ Ինքը իրենից տույժը մեծ գումարներ չի ներկայացնում, եթե ունենք 10,000 դրամ տարեկան գույքահարկ, ուստի եթե այն 1 ամիս, օրինակ դեկտեմբեր ամիս ուշացնելու դեպքում, այն կկազմի 10,000 դրամի համար 225 դրամ տույժ։ Չափը կախված է հաշվարկված հարկի գումարից։ Մասնավորապես գույքահարկի հաշվարկը շինությունների գույքահարկի դեպքում հաշվարկվում է կախված է կադաստրային արժեքից, իսկ փոխադրամիջոցների դեպքում քաշող շարժիչի հզորությունից։ Այսինքն, եթե ունենք մեծ կադաստրային արժեքով շինություն, ապա և հաշվարկված հարկ, և հաշվարկված տույժը կլինեն համեմատաբար ավելի բարձր, նույնն էլ փոխադրամիջոցների դեպքում։ Եթե ունենք ավելի մեծ հզորությամբ փոխադրամիջոց, ուստի և գույքահարկը, և փոխադրամիջոցի գույքահարկի համար հաշվարկված տույժը ևս կլինեն ավելի համեմատաբար մեծ։ Տույժի չափը կախված է հարկվող գումարի չափից, ինչն էլ հուշում է, որ եթե կայացվեր որոշում, որ պետք է ազատվեն տույժ ու տուգանքից, ապա կշահեր զգալի գույքահարկ վճարումը։ Քանի որ տույժը կախված է հարկի գումարից, ուստի ինչքան մեծ է հարկի գումարը, ավելի խոշոր հարկ վճարողները համար հաշվարկված տույժի արտոնության դեպքում կօգտվեն ավելի շատ խոշոր հարկ վճարողները, քան ավելի փոքր հարկ վճարողները։ Այն համոզմունքը կա, որ եթե ընդառաջեն ու մարդկանց ազատեն տույժ ու տուգանքներից, ապա գույքահարկի վճարման գործընթացը որպես այդպիսին չի կայանա։ Տույժը ինքնին ինչի համար է, որպեսզի պահպանեն վճարման ժամկետները և ժամանակին կատարեն հարկային պարտավորությունները, ուստի եթե տույժը լրիվությամբ հանվեր, գույքահարկի վճարումը ևս կկանգներ քաղաքացիները, այն հաջողականությամբ չեն վճարի, ինչպես որ նախկինում էին վճարում։ Մեզ գույքահարկ, հողի հարկ և այլ հարկ վճարողներից համար գուցե ուշացումով, բայց Ստեփանակերտի քաղաքային ավականու քննարկման են ներկայացրել առաջարկություններ։ Ներկայումս գործող օրենսդրությամբ, մասնավորապես գույքահարկի և հողի հարկի մասին օրենքներով, համայնքի ավականուն տրված է որոշակի լիազորություններ, այս որով կարող են սահմանել գույքահարկի և հողահարկի արտոնություններ, ինչպես նաև տույժերի արտոնություններ։ Ուրեմն այդ արտոնության չափը չի կարող գերազանցել բյուջեում նախատեսված պլանավորված գումարի 10%-ի չափը։ Ուստի և հաշվի առնելով, որ պատերազմական շրջանում ունենք որոշակի խոցելի խմբեր, սոցիալական խմբեր, ուստի այսօրվա դրությամբ պատրաստվում է համայնքի ավականու որոշման նախագիծ,
որով զոհված զինծառայողների, գերեվարվածների, ինչպես նաև անհայտ կորածների ընտանիքների անդամներին կտրվի գույքահարկի արտոնություն, ինչպես այսինքն բոլոր սեփականության իրավունքով պատկանող բոլոր գույքերի եւ շինությունների եւ փոխադրամիջոցների մասով մինչեւ 20 թվականի դեկտեմբերի 31 ընկած ժամանակահատվածում կտրվի գույքահարկի արտոնություններ, ինչպես ապարքների, այնպես ընթացիկ հաշվարկված գույքահարկի նաեւ դուժերի մասով, ինչպես նաև նույնը զոհվածների ընտանիքներին, գերեվարվածների եւ անհայտ կորած ազատամարտիկների ընտանիքներին տրվելու է նաև նույն կարգով հողեհարկի արտոնություններ մեկ այլ որոշման նախագծով, նախագծերը կներկայացվեն համայնքի ավականու քննարկմանը, եւ հուսով ենք այն կընդունվի շուտով։ Խնդիրն այլ Երանգեստանում այն գույքահարկ վճարողների համար, ում ավտոմեքենան պատերազմի հետևանքով վնասվել կամ մնացել է ճշնամու վերահսկողության տակ։ Վերջինիս առումով մոտ 1 ամիս առաջ հայտարարությամբ հանդես եկավ Արցախի Հանրապետության ճանապարհային ոստիկանությունը։ Հարգելի հայրենակիցներ, 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի Հանրապետության նկատմամբ պարտադրված պատերազմի ընթացքում բնակչության մի մասը իրենց անվամ գրանցված կամ վերջիններից կողմից շահագործվող տրանսպորտային միջոցներն իրենց կամքից անկախ հանգամանքներում թողել են այն տարածներում, որոնք այսօր գտնվում է Ադրբեջանի Հանրապետության տիրապետության տակ։ Արցախի Հանրապետության ոստիկանության ճանապարհային ոստիկանությունն իրազեկում է բոլոր ֆիզիկական եւ իրավաբանական անձանց տրանսպորտային միջոցների հետ կապված հարցերի պարզաբանման նպատակով հնարավորինս սեղմ ժամկետներում դիմել Արցախի Հանրապետության ոստիկանության ճանապարհային ոստիկանություն կամ զանգահարել 0479-455-99 հեռախոսահամարին։ Ճանապարհային ոստիկանության այս հայտարարությունից հետո մոտ 1 ամիս է անցել։ Պատերազմի հետևանքով ճշնամու վերահսկողության տակ գտնվող կամ ոչնչացված ավտոմեքենաների հավաքագրման գործընթացը շարունակվում է։ Մեկ այլ առաջարկությամբ ենք հանդես եկել, որով պատերազմական գործողությունների ընթացքում վնասված փոխադրամիջոցների գույքահարկի մասով կտրվի արտոնություններ։ Այն փոխադրամիջոցները, որոնք լրիվությամբ այլ շահագործման ենթակա չեն, այսինքն խոտանման ենթակա են, կազատվեն գույքահարկից, լրիվությամբ եւ ապարքներից եւ ընթացիկ հաշվարկից մինչեւ խոտանման ամիսը ներառյալ, ինչպես նաև համապատասխան դուժերից։ Իսկ այն փոխադրամիջոցները, որոնք հետագայում շահագործման ենթակա են, կազատվեն մեկ տարվա գույքահարկից։ Որպես ամփոփում վերջում ներկայացնեմ իմ տեսակետը։ Պատերազմից հետո պետությունը ամեն ինչ պետք է գործադրի, որպեսզի լինի իր բնակչի կողքին, նրան թեև ու թիկունք լինի, իսկ բնակիչն էլ չպետք է չարաշահի պետության այս աջակցությունը։ Հենց իմ օրինակով վերեմ, եթե պատերազմից հետո էլ եկամուտների առումով ես չեմ տուժել, այսինքն աշխատավարձի նվազում չկա, ապա ես ինչու պետք է բարձրաձայնեմ, որթովմունք հայտնեմ ու փորձեմ ազատվել այս կամ այն հարկերից։